Կասեմ, որ սխալ ա քո այդ տոկոսներով թոշակին տալը, բայց այդ մարդը թոշակը տալիս ես, ասում մենակ դրանով առևտուր ա։ Բա կոմունալ վարձերը ո՞նց մուծի։ Մենակ թոշակ ա ստանում, կոմունալը ո՞նց մուծի։ Կրթության նախարարին կասեմ, որ դու Երևանում Հովհաննես Թումանյանի տուն թանգարանը 4 տարի առաջ փակել ես որպես վերանորոգում, բայց լիկվիդացրել ես։ Հանուն ինչի՞։ Մեր երկիր ո՞ւր ես տանում։ Ուրիշը իր ազգային մեծությունները բարձրացնում է, իսկ դու մեր պատմությունը ավիրում ես։ Հանուն ինչի՞։ Երկրի լավն ես ուզում, թե վատը։ Մենք շատ բան ենք բողոքում, բայց տեղ չի հասնում։ Ընդհուպ կրթության ոլորտում, ընդհուպ աշխատավարձների ոլորտում, որ հավասար չի, այսօր բժիշկներն իրար ուտում են, նա ասում է, այն մեկին շատ ա տվել, ինձ քիչ ա տվել։ Ինչի՞, 7 ժամ խիրուրգը կամ 10 ժամ խիրուրգը վիրահատություն անում, մի վիրահատության համար 20,000 փող ա տալի։ Էդով 7-8 ժամ կաշխատի, 20,000 աշխատավարձ կստանա, այն էլ մարդու կյանք փրկի։